Սուրբ Գրիգոր Տաթևացի, Քարոզ Խոստովանության մասին։ Տեսնում ենք, որ աղբեղությունից սրբվելը հատուկ է ոչ միայն կենդանի մարդուն, այլ նաև աշխարհի անկենդան տարրերին։ Ծովերն ու գետերը իրենցից դուրս են շպրտում ավելորդ և աղտեղի բաները և ալիքներով ապնետում։ Գինին եփվում և պարզվում է կարասի մեջ։ Կերակուրները կրակով եփվելիս իրենցից բաժանում են ավելորդը։ Ուրեմն, որքան առավել մարդը պետք է մեղքերի ավելորդ աղտեղությունը դուրս հանի և սրբի իրեն։ Եվ որ գեղեցիկ է սրբությունը, հայտնի է չորս օրինակներից։ Նախ, երբ կեղտոտված հագուստները լվանում ենք, դրանք գեղեցկանում են։ Դրա համար երեք բան է պետք. տաք ջուր, օճառ և ձեռքով լվալ։ Այդպես էլ մեր հոգին սրբելու համար արտասուքը տաք ջուրն է, ողորմությունը օճառը, իսկ պահքով ու աղոթքով մարմինը լոգելն ու չարչարելը սրբում է մեր հոգին մեղքերից։ Երկրորդ օրինակ. Ժանգոտված հայելին սրբվում է սմփարով և ձեթով։ Այսպես մեր հոգին, որն Աստծո պատկերն է, որ իր մեջ տպավորում է ամեն բարին, մեղքերից ժանգոտվելով կուրանում է ձեթը, Աստծո շնորը, և այլ բաները, պահքն ու մարմնի չարչարանքները, վերստին պայծառեցնում են մեզ, և տեսնում ենք Աստծուն և մեր մեջ կրում ամենայն բարին։ Երրորդ օրինակ. Արծաթյա դրամը ժանգը իր մեջից դուրս հանելով սևանում է, իսկ երբ հրի մեջ է ընկնում, կրկին պայծառանում է։ Այդպես էլ մեր հոգին Աստծո հստակ պատկերն է։ Սրտից ծնվող մեղքերի զանազան տեսակներից սևանում է հոգին, և նրա մեջ կորչում է Աստծո պատկերը։ Իսկ երբ մեր մեջ բորբոքում ենք Աստծո սերը, այրվում է մեղքերի ախտը մեր մեջ և պայծառանում ենք։ Չորրորդ օրինակ. Մեր տունն ավլում ենք, ավելորդ բաները և փոշին դուրս թափում, լվանում անոթները։ Մեր հոգին Աստծո տունն է, և պետք է ավելորդ մեծամեծ մեղքերը խոստովանությամբ, որպես ավելով սրբել և փոշենման մանր մեղքը զղջումով թոթափել, մարմնական աղտեղությունները լվանալ ապաշխարությամբ, որից հետո միայն պիտանի կլինենք Աստծուն և սրբ հրեշտակներին։ Իսկ ինչպես ենք սրբվում մեղքերից։ Ասենք, որ սրբվելու եղանակները երկուսն են, մեկն այն է, որ ավելորդը, չարն ու մեղքերը հանում ենք մեր միջից, իսկ երկրորդն այն է, որ մեր մեջ պակասող բարին ու արդարությունը բերում ենք մեր մեջ։ Այսպես, մեր մտքից հանում ենք չար մտքերը և բարի խոկումն ենք բերում, կամքից հանում ենք չարը և բարի կամք բերում, սրտից արտաքսում ենք չար խորուրդը և բարի խորուրդ ժողովում, արմատախիլ ենք անում չար ցանկությունները և ստանում հոգևոր և բարի ցանկություններ։ Այսպես, լեզվից կտրում ենք սուտը և ճիշտ խոսում, հանում ենք հայհոյությունները, անարգելն ու անեծքները և օշնություններ, աղոթքներ բերում լեզվի վրա։ Նաև չարության բոլոր տեսակները, որ խոսում է լեզուն, հիշոցները, սուտ վկայությունները, սուտ երդումը, խեղ կատակությունը, ծաղրը, մատնությունը, դատարկախոսությունը և այլն, կտրենք լեզվից և փոխենք դեպի բարին։ Այդպես նաև մյուս զգայարանները. աչքերը կտրենք անպատկառնայելուց դեպի բարի տեսություն և արտասուքներ փոխենք։ Ականջները բացենք աստվածային պատվիրանները լսելու համար։ Ոտքերը խոտորենք չարից և դեպի բարին քայլեցնենք։ Ձեռքերը գողությունից և զրկելուց փոխել աղոթքի և աղքատներին ողորմություն տալու, բերանն ուտելուց և խմելուց պահքի, քաղցի ու ծարավի փոխել։ Ծուլությունը արիության փոխել, հպարտությունը խոնարհության, ատելությունը սիրո և հաշտության։ Սա է
Սուրբ պահքի առաջին եղանակը, ինչպես մարգարեն է խրատում. Լվացվեցեք, սրբվեցեք. Սրբության երկրորդ եղանակը խոստովանությունն է. Հարկ է, որ յուրաքանչյուր մարդ, ուր էլ որ լինի, մեծ պահքի սկզբում նախ խոստովանի իր մեղքերը և ապա պահի քառասնորյա պահքը. Եվ այս չորս պատճառով. Նախ, քանի որ այս պահքը մեղքերի ապաշխարություն է, իսկ ապաշխարությունը երեք մաս ունի. զղջում, խոստովանություն, մեղքերի համար հատուցում, պահք, աղոտք, ողորմություն և այլն. Արդ, ամբողջ պահքը հատուցումն է մեր գործած բոլոր մեղքերի. Պետք է նախ մտքում զղջալ, բերանով խոստովանել, ապա մարմնով ապաշխարել և հատուցել. Քանզի ինչպես առաջինը մկրտությունն է և ապա մյուս խորհուրդները, այդպես էլ առաջինը խոստովանությունն է, ապա այլ բարեգործությունները. Երկրորդ, ինչպես եթե մեկը թագավորին ընծա է տալիս, սրբում է անոթը և ապա նվիրում, հակառակ դեպքում նա կանարգի ընծան և կբարկանա. Մեր թագավորն Աստված է, ընծան քառասնորյա պահքն ու աղոթքները, մեր սիրտը սկուտեղն է. Պետք է նախ զղջմամբ ու խոստովանությամբ լվանալ մեր սրտերը, և ապա պահք պահել և աղոթել, որպեսզի հաճելի լինենք Աստծուն. Մեկօրյա պահքը խոստովանությամբ ավելի հաճելի է Աստծուն, քան առանց խոստովանության քառասնորյա պահքը. Երրորդ օրինակ. Եթե մեկը լվանում է ամանը դրսից և կեղտոտ է թողնում ներսը, անարգելի է այդ, ինչպես ասաց Տերը փարիսեցիներին, որոնք կեղծավորությամբ միայն մարմնով էին պահում. Այսպիսով, պահքը մարմնի, խոստովանությունը հոգու, իսկ զղջումը մտքի սրբության համար է. Այդ պատճառով էլ նախ պետք է խոստովանել, հոգին սրբել և ապա պահք պահել և մարմինը սրբել. Չորրորդ. Ինչպես որ բժիշկը նախ հիվանդին քննում է, ապա դեղ տալիս և հետո վնասակար բաների ձեռք պահում, այդպես է նաև հոգին, որ հիվանդացել է մեղքով. Նախ պետք է մտքում զղջալ գործած մեղքերի համար, ապա խոստովանել և մեղքերը սրբել, և հետո միայն հեռու մնալ վնասակար մեղքերից և բարին դեպի մեզ բերել. Այս չորս պատճառներով քառասնորդաց պահքի սկզբում նախ պետք է խոստովանել և ապա սրբությամբ պահք պահել, ինչպես ասում է մարգարեն, լվացվեցեք, սրբվեցեք. Եվ արդ, խոստովանության մասին երեք բան պետք է ասել. Նախ, թե որն է խոստովանության ժամանակը, երկրորդ, ինչպես պետք է խոստովանել, երրորդ, որն է խոստովանության օգուտը. Առաջինի մասին պետք է իմանալ, որ խոստովանության ժամանակ երեք ընտրություն կա. մեր կյանքի ժամանակը, քանզի որքան ժամանակ կենդանի ենք, խոստովանենք թե մանկության, թե երիտասարդության և թե ծերության օրերին, մինչև մեր վերջին շունչն ու վախճանը և թողություն գտնենք, իսկ հետ մահու ոչ. Նախ, քանի որ այժմ մեղավորի առջև բաց է ողորմության, իսկ մահից հետո արդարության դուռը. Երկրորդ, քանի որ այստեղ կամավ է խոստովանում, իսկ այնտեղ ակամա, քանզի մոտ է տանջանքներին. Երրորդ, քանի որ այստեղ կա ժամանակ, ինչպես առաքյալն է գրում, ահա ընդուների ժամանակը, ահա փրկության օրը. Իսկ այնտեղ անցած կլինի ժամանակը, և չեն կարող խոստովանել, ինչպես մարգարեն է ասում, ոչ թե մեռածները կխոստովանեն քեզ. Սա է ընտրության առաջին ժամանակը մեր կենդանության օրերին. Ընտրության երկրորդ ժամանակը մեղքը գործելուց հետո խոստովանելն է, ինչպես որ դեղը հիվանդությունից հետո է պիտանի, իսկ մահլամը խոցվածքից հետո. Այդպես էլ հոգին է հիվանդանում և խոցվում մեղքից, իսկ խոստովանությունը բժշկում է.
մեղ կգործելուց առաջ չպետք է խոստովանել։ Ընտրության երրորդ ժամանակն այն է, որ մշտապես խոստովանենք, քանի որ մշտապես ենք մեղ կգործում։ Այդ պատճառով էլ վանքերում կարգ է սահմանված խոստովանել ամեն օր առավոտյան և երեկոյան։ Իսկ աշխարականները պետք է խոստովանեն ամեն կիրակի օր, քանի դեռ մեղքը նոր է և մեղավորը հիշում է այն։ Իսկ եթե շատ ժամանակ անցնի, նա կմորանա մեղքը, չի կարող խոստովանել, և մեղքը թողություն չի գտնի։ Իսկ եթե ամեն կիրակի չեն խոստովանում, ապա ըստ կանոնի մեկ պահքի սկզբում պետք է խոստովանել և մեկ վերջում զատկից առաջ։ Եվ այս երկու պատճառով։ Սկզբում խոստովանում ենք, որպեսզի ամբողջ տարվա բոլոր մեղքերը թողնի Աստված, և այն ժամանակ, որպեսզի աղոհացեքի ընթացքում գործված մեր մեղքերը թողնի։ Սկզբում խոստովանում ենք, որպեսզի սրբությամբ ընդունենք պահքը, իսկ այն ժամանակ խոստովանում ենք, որպեսզի սրբությամբ ճաշակենք հաղորդությունը։ Ուրեմն պարզ է, որ երբ մերձենում են պահոց օրերը, ինչպես որ երբ մոտենում է զատիկը, բոլորս պետք է խոստովանենք։ Այսքանն այն մասին, թե որն է խոստովանության ժամանակը։ Իսկ այժմ այն մասին, թե ինչպես պետք է խոստովանել։ Ասենք, որ խոստովանությունը լինում է չորս կերպ։ Նախ, մեր կամքով ենք խոստովանում։ Երկրորդ, դատապարտում ենք ինքներս մեզ։ Երրորդ, հայտնում և չենք ծածկում մեր գործած բոլոր մեղքերը։ Չորրորդ, տրտմությամբ և արտասուքներով ենք խոստովանում։ Մենք մեր իսկ կամքով պետք է խոստովանենք, ինչպես ասում է Դավիթը. «Ես իմ կամքով խոստովանեցի քեզ», քանի որ Աստված կամենում է, որ բոլոր մարդիկ փրկվեն և ճշմարտության գիտությանը հասնեն, նաև մեր փրկության համար մեր կամքն է փնտրում օգնելու մեզ։ Եվ այս չորս պատճառով։ Նախ, որպեսզի մեր անձնիշխան կամքը, որով Աստծո պատկերն ենք և տարբերվում ենք բոլոր կենդանիներից, չկորչի։ Երկրորդ, որովհետև մեր կամքով չարիք գործեցինք, մեր կամքով էլ բարիք գործենք։ Երրորդ, որովհետև կամավոր խոստովանությունը վարձք ունի, իսկ ակամա խոստովանությունն անշուշտ անվարձ է։ Չորրորդ, որովհետև կամավոր գործը սիրելի է մեզ և հաստատուն է մնում, իսկ ակաման ատելի է մեզ և անհաստատ։ Այս պատճառով էլ Աստված կամավոր զղջում, խոստովանություն և մեղքերից դարձ է փնտրում։ Ուրեմն հարկ է, որ բոլոր մարդիկ, ծեր թե մանուկ, այր թե կին, սովոր են խոստովանել իրենց կամքով գան քահանայի մոտ և իրենց լեզվով խոստովանեն։ Չկա այնպիսի կարգ, որ նրանք նստեն, քահանան խոստովանության խոսքեր ասի և նրանք կրկնեն։ Կարծես թե քահանան է նրանց առջև խոստովանում։ Իսկ եթե խոստովանողը չգիտի, ինչպես խոստովանել կամ ամաչում է, քահանան պետք է սովորեցնի։ Երկրորդ եղանակն այն է, որ պետք է քահանայի առջև ինքներս մեզ և ոչ թե մեր ընկերոջը դատապարտենք, ասենք մեր և ոչ թե մեր ընկերոջ մեղքերը, ինչպես Արաքն է ասում, «Արդար մարդը չարախոսում է ինքն իրեն»։ Այս խոսքերը չորս միտք ունեն։ Առաջին, գալով խոստովանում ենք քահանայի առջև և դատապարտում ենք մեզ և ոչ թե ուրիշին, որպեսզի թողություն գտնենք մեր մեղքերին։ Քանզի եթե դատապարտենք ուրիշներին, ինչպես Ադամը իր մեղանչելու պատճառը Եվային համարեց և անել օձին, ուրիշին բամբասող ու չարախոսող կլինենք և թողություն չենք գտնի։ Երկրորդ, չարախոսելն այն է, որ ճշմարտությամբ մեր բոլոր մեղքերն ասենք, քանի որ եթե ծածկենք և սուտ ասենք, թողություն չենք ստանա և երկու մեղքի պարտական կլինենք, մեր մեղքերի և սուտ ասելու, ինչպես որ մարմնավոր դատավորների առջև ստողներին կրկնակի են դատապարտում։
Քահանան ունի իշխանություն եւ շնոր։ Իշխանությամբ թողություն է տալիս մեղքին, իսկ շնորհով պատժին։ Երրորդ, ամենայն մեղք այսպես է թողնվում. Երբ զղջում է սրտով եւ արդար խոսում բերանով, սրտի զղջումով մեղքը թողնվում է եւ արդար խոստովանելով վերածվում է պատիժը։ Իսկ երբ ծածկում են մեղքը, սուտ ասում եւ մտքում զղջում չեն ունենում, այնժամ ոչ մեղքն է թողնվում եւ ոչ պատիժը։ Խոստովանության շնորը սուտ խոսելիս եւ անզղջում կամք ունենալիս չի ներգործում, ինչպես լույսը չի ներգործում խավարած աչքերի վրա։ Չորրորդ, եթե ծածկում է մեղքը, ոսոխը հանդիմանում է, ինչպես դատավորների առջև, երբ սուտ է խոսում, մյուս ոսոխն է հանդիմանում։ Իսկ որն է ոսոխը խոստովանության ժամանակ? Խիղճն է, որ հանդիմանում է մեզ։ Նաև շնորը չի ներգործում ստախոս լեզվի վրա, քանզի սուտը իր հորից սատանայից է, իսկ թողության շնորը Աստծոց։ Ինչ միաբանություն Քրիստոսի եւ Բելիարի միջև, եւ կամ ինչ հարաբերություն լույսի եւ խավարի միջև։ Այդ պատճառով էլ պետք է խոստովանել, արդար խոսել եւ մեղքը չթաքցնել քահանայից, այլ զղջումով ասել ամեն բան։ Երրորդ կերպ, որ հայտնենք եւ չծածկենք բոլոր մեղքերը։ Այս մասին ասում է Արագախոսը. «Իր ամբարոշտությունը ծածկողը հաջողություն չի ունենա, բայց բացահայտողը եւ իրեն պախարակողը կդառնա սիրելի»։ Աստված եւ բոլոր մարդիկ կամենում են, որ մեղավորը զղջա եւ հայտնի իր մեղքերը, քանի որ երեք առաքինություն կա խոստովանելու մեջ՝ խոնարհություն, ճշմարտություն եւ մեղքերի նկատմամբ ատելություն։ Իսկ սրանք սիրելի են Աստծուն եւ մարդկանց։ Մեղքերն ատելն ու զղջալը սրտինն է, ճշմարտությունը խոսքով խոստովանելը եւ խոնարհություն հատուցումը։ Այս երեքը խոստովանելու ժամանակ են երևում, երբ մեղավորը խոնարհվում է քահանայի առջև եւ սրտի զղջումով ամեն բան ճշմարտությամբ խոստովանում քահանային։ Իսկ երբ ծածկում են մեղքը, չորս վտանգ ունի այդ. նախ հպարտություն, երկրորդ սուտ եւ խափեություն, երրորդ մեղքերի նկատմամբ սեր, որի պատճառով էլ չի խոստովանում եւ չեն ներում ոչ Աստված եւ ոչ էլ մարդը, քանզի մեղքերի վրա այդ երեք մեղքերն էլ է ավելանում, ինչպես որ Աստված չներեց ոչ Ադամին եւ ոչ Կայենին, երբ նրանք ծածկեցին իրենց մեղքերը։ Այլ Ադամին դատապարտեց եւ հանեց փափուկ դրախտից, իսկ Կայենին անիծեց։ Աքարը նույնպես ծածկեց իր գողության մեղքը Հեսուից եւ քարկոցվեց։ Անանիան եւ Սափիրան Պետրոսից ծածկեցին իրենց ագրակի դրամի գողության մեղքը եւ դատապարտվեցին ու մեռան։ Իսկ Դավիթ Մարգարեն, երբ հայտնեց մեղքը եւ ասաց «Մեղա Տեր», Նաթանն ասաց. «Տերը ներեց քո մեղքը եւ չես մեռնի»։ Այսպես նա սիրելի եղավ Աստծուն։ Արաքելը Կորինթացի երիտասարդի մասին, որը զղջաց իր գործած մեղքերի համար, ասաց. «Աղաչում եմ ձեզ, նրա հանդեպ վերստին սեր ցույց տալ»։ Այդպես նա սիրելի եղավ մարդկանց։ Այդպես էլ ամեն ոք, ով խոստովանում է իր մեղքերը, սիրելի է լինում Աստծուն եւ մարդկանց, իսկ ով ծածկում է, ատելի է լինում եւ դատապարտվում է Աստծո եւ մարդկանց կողմից, ինչպես ցույց տրվեց։ Ուստի եւ հարկ է, որ մենք մեր բոլոր մեղքերը խոստովանենք քահանայի առջև։ Խոստովանության չորրորդ կերպը տրտմությամբ եւ արտասուքով խոստովանելն է, եւ այս չորս պատճառով։ Նախ, քանի որ ուրախությամբ մեղք գործեցինք, պետք է տրտմությամբ խոստովանենք։ Երկրորդ, տրտմությունը ցույց է տալիս, որ զղջում ենք մեր գործած մեղքի համար եւ ատում ենք այն։ Երրորդ, տրտմությունը նշանակն է մեղավորների, որոնք Քրիստոսի ձախ կողմում են լինելու դատաստանի ժամանակ, իսկ մեղավորները կոտրված սրտով
Եվ տրտում դեմքով չեն համարցակվում նայել վեր Քրիստոսի երեսին։ Քանզի նստած խոստովանահայրը դատաստանի աթոռին նստած Քրիստոսի դեմքն ունի, խոստովանողը նստում է նրա ձախ կողմում, ինչպես որ մեղավորները Քրիստոսի ձախը կողմում են, և խոնարած գլխով, փակ աչքերով և իրար կցած ձեռքերով խոստովանում։ Նաև խոստովանության ժամանակ թափվող արտասուքը նախ սրտի ջերմությունն է նշանակում, որ զղջում է, և գոլորշին նրանից դեպի գագաթը ելնելով արտասուք է թափում։ Երկրորդ, արտասուքը լվանում է մեղքը, ինչպես տաք ջուրը հագուստը։ Երրորդ, արտասուքի ջուրը մեղքերի կրակն է հանգցնում։ Այսպես չորսն են խոստովանության եղանակներն ու կերպերը։ Այժմ անցնենք չորրորդ գլխին, թե որն է խոստովանության օգուտը։ Վարդապետներն ասում են, թե խոստովանությունը բազում օգուտներ ունի։ Իսկ ես ցույց կտամ 10 եղանակով, նախ, որ խոստովանությամբ պահք պահելով, աղոթելով, ողորմություն տալով, մեր բոլոր գործերը հաճելի են լինում Աստծուն, իսկ առանց խոստովանության ոչ մի բարի գործ ընդունելի չէ Աստծուն։ Երկրորդ, խոստովանությամբ արժանավոր ենք դառնում Աստծո շնորներին, քանի որ առանց Աստծո շնորների մարդկային մեղքին թողություն չի լինի։ Այդ մասին ասում է Առաքյալը. «Ուր որ մեղքը շատացավ, շնորն առավել ևս շատացավ»։ Այսինքն, մեղքերը խոստովանելիս շնորներ ենք ընդունում։ Երրորդ, խոստովանությամբ Աստծուն ենք տեսնում։ Այսպես մեղքը խավարեցնում է մեզ, երբ խոստովանությամբ սրբենք մեր միտքը, կտեսնենք Աստծուն, ըստ այն խոսքի, թե «երանի սրտով մաքուրներին, որովհետև նրանք Աստծուն պիտի տեսնեն»։ Չորրորդ, քանի որ խոստովանությամբ մեր մեղքը ծածկվում է Աստծուց, որը ծածկագետը և մեր սրտերն է տեսնում, քննում երիկամունքները, նաև մարգարեն է ասում. «Քո աչքերը տեսան իմ գործերը, քանի որ խոստովանված մեղքերն այլևս չի տեսնում և չի հիշում Աստված»։ Նրանց մասին ասում է Դավիթը. «Երանի նրան, ում մեղքերը թողնվեցին և ում հանցանքները ծածկվեցին»։ Հինգերորդ, քանի որ հավիտենից պատիժը դարձնում է առժամանակյա, քանզի մեր մեղքերը մեզ հավիտյան են տանջելու, սակայն երբ խոստովանում ենք, քահանան փոքրինչ ապաշխարություն է դնում, պահք, աղոթք և ողորմություն, և մարդն ազատվում է հավիտենական տանջանքներից։ Վեցերորդ, մեղավոր մարդը երկու կապանքների ներքո է, մեկը հայրերի կանոնների, մյուսը Աստծո պատվիրանների, և երբ խոստովանում է քահանային, երկու կապերն էլ արձակում է նրանից։ Քանի որ ասելով «թող Տեր Աստված թողնի քո հանցանքները», արձակում է Աստծո պատվիրանների կապը, և «ես իմ քահանայական կարգի իշխանությամբ ազատում եմ քեզ», ազատում է նրան հայրերի կանոնների կապից ու անեծքից։ Յոթերորդ, խոստովանությունը փակում է դժոխքի դուռը, քանի որ մարդը, որ մեղքերի մեջ է, կանգնած է դժոխքի դրանը, նրան շրջապատում են դևերը և դեպի դժոխք քաշում, ինչպես ասում է մարգարեն, նրա շուրջ անբարիշտներն են շրջում։ Ինչպես ասում է Դավիթը. «Իմ կյանքը մոտեցավ դժոխքի դռներին»։ Իսկ երբ մեղավորը բացում է իր բերանը քահանայի առջև և ասում. «Խոստովանում եմ Աստծո Սրբուհի Աստվածածնի և բոլոր սուրբերի առջև», նույն պահին փակվում են դժոխքի դռները, կորչում են բոլոր դևերը և չեն կարողանում բռնել նրան դեպի դժոխք տանելու։ Ութերորդ օգուտ, խոստովանությունը մեղավորի առջև բացում է արքայության փակված դուռը, այն փակ է մեղավորի առջև, ինչպես Ադամի առջև փակվեց, և նա արտաքսվեց դրախտից, իսկ սերովբեները պահում են կենաց ծառի ճանապարը։ Երբ մեր մեղքերը խոստովանում ենք քահանայի առջև, և նա արձակում է,
Իսկույն մեզ համար բացվում է արքայության դորը, ինչպես բացվեց ավազակի համար։ Օրհնյալ է այսպիսի բանալին, որ փակում է դժողքի և բացում արքայության դռները։ Իներորդ, խոստովանությունը հաշտեցնում է Աստծուն մեղավորների հետ, քանի որ մարդը որչապ մնում է մեղքերի մեջ, խրովություն է տիրում Աստծո և մարդկանց միջև, և ոչ հրեշտակները, և ոչ էլ սուրբերը չեն կարող հաշտեցնել։ Իսկ երբ մեղավորը խոստովանում է, նույն պահին Աստված հաշտվում և սիրով ընդունում է, գիրկն առնելով, համբուրում է մեղավորին, ինչպես անարակ որդուն, երբ նա ասաց. Հայր, մեղանչեցի երկնքի դեմ, երկնավոր հայրը ընդառաջ ելավ և համբուրեց նրան։ 10-րդ օգուտ. Որքան ժամանակ մարդը մեղքերի մեջ է, զրկված և ջնջված է Աստծո կենաց գրքից։ Ինչպես ասում է Դավիթը, նրանք կջնջվեն քո կենաց գրքից և քո արդարների հետ չեն դասվի։ Բայց երբ մեղավորը ճշմարտությամբ խոստովանի, նույն ժամին կգրվի կյանքի գրքի մեջ, ինչպես ասում է Տերը. «Մի ուրախացեք այն բանի համար, որ դևերը հնազանդվում են ձեզ, այլ ուրախացեք այն բանի համար, որ ձեր անունները գրված են կյանքի գրքի մեջ»։ Ահա այս ամենը և սրանից ավելին խոստովանության օգուտներն են։ Այս մասին է ասում մարգարեն. «Լվացվեցեք, սրբվեցեք և խոստովանեցեք ձեր մեղքերը»։ Մեզ նույնպես թող արժանացնի սուրբ սրտով խոստովանելու մեր մեղքերը և արժանանալու կյանքի գրքում գրվելու մեր Տեր Հիսուս Քրիստոսը, որին հոր և սուրբ Հոգու հետ փառք հավիտյանս ամեն։